Որն է հայրենիքի այն սահմանը, որի համար պետք է պատրաստ լինել զոհողությունների, հարցնում է Արուսակ Ջուլհակյանը։ Տիկին Ջուլհակյան, եթե ձեր հայրենիքը միայն եւ միայն Հայաստանի Հանրապետության ձեր նշած Ալմատի հրճակագրով 29800-ն է, հազարավոր տղաներ ո՞ր հայրենիքի համար են զոհվել, ո՞ւմ հայրենիքի համար են զոհվել։ Եվ եթե այսօր այդ պատասխանը հնչում է հանուն Հայաստանի Հանրապետության, ուղիղ 1 կամ 2 տարի առաջ ասում էինք, տղաները զոհվել են հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն Արցախի Հանրապետության։ Արցախի Հանրապետության մասը ինչու է քանում։ 2023 թվականը հայ ժողովրդի համար ամենաողբերգական տարին էր։ Իմ ընկալմամբ 1915 թվականից հետո ամենաողբերգականը, որովհետեւ իրական հայրենիքը դարձրեցիք պատմական։ Իրական հայրենիքը դուք եք դարձրել պատմական։ Այն իրոք իրական էր, ես էլ անկախության սերնդի ներկայացուցիչ եմ, 91 թվականին եմ ծնվել, եթե դուք անկախության տարիներին դպրոց եք գնացել, ես անկախության ժամանակ նոր ծնվել եմ եւ իրական հայրենիք եմ տեսել, այստեղ էլ Արցախում եմ, դուք եք իրական հայրենիքը պատմական հայրենիք դարձրել։ Եվ Նիկոլ Փաշինյանի որդին Աշոտ Փաշինյանը վիրտուալ պատմական հայրենիքում չէր ծառայում, իրական հայրենիքում էր ծառայում։ Եվ Նիկոլ Փաշինյանն էլ ուղաթիրով ամեն անգամ այսպես բան չէր էլի, պատմական հայրենիքից իրական հայրենիք չէր տեղափոխում, իրական հայրենիքից իրական հայրենիք էր գնում։ Հերիք է սամանիպուլացնեք։ Եվ առհասարակ, եթե ես ուզենայի դիսկուրս ծավալել իրական հայրենիքի եւ հոգեվոր հայրենիքի միջեւ, Նշտեկը կարդայի, Չարենցկը կարդայի, չէի կարծես այդ նստի ես բանավեճը անել։ Որտեւ ստա ձեզ համար այդ ամենը վահան է, քողարկելու ձեր բոլոր սխալները, մեղքերը, որ բերել է այս ողբերգության։ Դուք խնդիր չունեք այդ դիսկուրսը տանելու, որովհետեւ այսպես գաղափարական ռահվիրաններ եք, մեսիաներ եք։ Խնդիր ունեք կոծկելու ձեր սխալները։ Բայց փաստը ի՞նչն է։ Դուք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի նշաձողը իջեցրեցիք, ասացիք Արցախի ժողովրդի իրավունքներ եւ անվտանգություն։ Դա էլ չարեցիք։ Այսօր Արցախում հայ չի ապրում։ Եվ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, պայքարը, հաղթանակը, որ ունեցել եք, այսօր դարձել է սոցիալական հարց։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը այսօր դարձել է սոցիալական հարց։ Ավելին 40+10,000-ի հարց եք դարձրել այդ վե գաղափարը։ Այսօր ոչ խոսում եք Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի մասին, ոչ ռազմաքաղաքական էլիտայի բանտում գտնվելու, ավելի շուտ նրանց վերադարձնելու խնդրի մասին, ոչ նրանց ունեցվածքի մասին, մեր ժողովրդի, որը սպայն ստիպված Հայաստանում է կամ Հայաստանից դուրս է եկել։ Բայց առհասարակ Արցախի մասով ձեր ռազմավարությունը հետևյալն է. Արցախը տալիս ենք, Հայաստանը պահում ենք։ Ինչ արեցիք, պահեցիք։ 208 քառակուսի կիլոմետր այս պայն օկուպացված է Ադրբեջանի կողմից։ Վտանգները չեզոքացված չեն։ Ավելին, ադրբեջանցիները հիմնականում գտնում են մեր ռազմավարական բարձունքների վրա։ Մեր ճանապարհներն են վերահսկում, մի մասը օկուպացրել են, մի մասը վերահսկում են։ Լուծեցիք այդ հարցը, չլուծեցիք, չէ՞ այդ հարցը։ Ասում եք Արցախի հարցը պավադոկ է մեր վզին, հիմա է պավադոկ։ Սյունիքի ճանապարհով գտնում ես, գիտես, որ վերահսկում են քեզ։ Որ ձերքդ որ բարձունքին տանում ես, բարձում ալ կանգնած են ադրբեջանցիները, հիմա է պավադոկը։ Եվ այն ինչ արել եք Սյունիքում, այսօր ուզում եք անեք Տավուշում։ Եվ ասում եք սահմանազատում, սահմանագծում է տեղի ունենում։ Ոչ մի սահմանազատում, սահմանագծում էլ տեղի չի ունենում։ Գույցուն ունի հանձնաժողով, որ պետք է զբաղվի այդ հարցով, այդ հանձնաժողովը չի զբաղվում դրանով։ Որոշում չկա կայացված, որ Տավուշում գյուղերը, այդ տարածքները պետք է հանձնվեն, դա սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովի որոշում չէ։ Դա առանձին կայացած որոշում է ում կողմից։ Այս հարցը պետք է պատասխան ստանա։ Բայց ես ուզում եմ, որ մեր հայրենակիցներն իմանան, որ այդ տարածքների հանձնումով մենք ոչինչ չենք ստանում։ Տարածքները հանձնվում են, բայց այն տարածքները, որ մերն են Սյունիքում, Վարդենիսում, մեզ չեն վերադարձվում։ Այդ տարածքները շարունակում են մնալ ադրբեջանական օկուպացիայի ներքո։ Ավելին, ասում են, տարածքները տանք խաղաղություններ չենք ստանում։ Կարող է պատերազմեր ստանանք, բայց զիջման իմաստը ո՞րն է ձեր։
Բայց այստեղ Տավուշի հետ կապված ես մեկ դիտարկում եմ ուզում անել։ Ի սկզբանե նոյեմբերին ի հայտարարության մեջ գրված էր, որ առաջնին տարբերակում կար հիշատակում այն մասին, որ այդ տարածքները պետք է զիջվեին, եւ դուք ասացիք հետագայում, որ ես իմ ձեռքը կտրեմ, այդ տարածքները չեմ զիջի, եւ ասում եք, որ անընդունելի էր ինձ համար եւ այլն։ Այսինքն փաստացի ստացվում է, որ ռազմական պարտության պահին, այսինքն մեր փաստացի ամենաթույլ պահին, դուք ասել եք, ես այդ տարածքները չեմ տալու։ Հիմա 3 տարի հետո այդ ո՞նց եք բանակցել, որ հիմա պետք է տաք։ Այստեղ երկու տարբերակ կա։ Կամ դուք ասել եք, այդ փաստաթղթում թողեք կետը չլինի, բայց ընդհանուր պայմանավորվածությունը եւ ընկալումը շարունակում եմ, շարունակել եմ մնալ, եւ որ իրականացումը հիմա է կատարում։ Կամ դուք 3 տարի այնպես եք բանակցել, որ մեզ այն հանգրվանի եք հասցրել, որ ռազմական պարտության պահին մենք ավելի լավ վիճակում ենք գտնվել, քան այս պահին ենք գտնվում։ Ի վերջո ձեր ղեկավարած Հայաստանում միայն 2023 թվականին 36512 քաղաքացի է մեկնել եւ չի վերադարձել։ Ձեր ղեկավարած Հայաստանում 2023 թվականին բանակում զոհվածների թիվը 64-ն է եղել, տարբեր պատճառներով։ Ձեր ղեկավարած Հայաստանում բարձրաստիճան պաշտոնյան կարող է թքել մարդու վրա։ Ոչ թե ուղղակի թքել, այլ պարտադրել, որ անվտանգության աշխատակիցները բռնեն նրա ձեռքերը, թքեն, ձեր անունը չի հիշատակվել, եւ դա չունենա, եւ դա դուք ու խոսա, հա, եւ դա չունենա ոչ իրավական հետևանք, ոչ քաղաքական հետևանք։ Ես էլ չեմ խոսում այն մանր մունր դեպքերի մասին, որ ականջ են կտրում, լեզու են կտրում, դատախազությունն ասում է, այդտեղ ինչ մի հանցակազմ կա, դրավ ասեց կտրում, ահո չկտրեց։ Ձեր ղեկավարած Հայաստանում գործարաններ են տեղափոխվում, որովհետև անվտանգ չի։ Եվ ինձ համար կարծում եմ նաև ամենաողբերգականը, երբ մեր երկրում զոհված զինծառայողի մորը կարող են քարշ տալով տանել։ Այսինքն մեր երկրում կարող է գտնվել հայ մարդ, ով նման հրաման է հնչեցնում, եւ կարող են գտնվել հայ մարդիկ, ովքեր այդ հրամանը կատարում են։ Սա կարծում եմ բարոյական, անբարոյական հատակետ, չգիտեմ, ամենաներքևի շերտն անհաղթահարելի։ Եթե շատ կարճ նաեւ բանակցային գործընթացի մասով անդրադառնամ, այն բաց թողումները եւ այն սխալները, որ ունեցել ենք, ասում ենք Թուրքիայի հետ բանակցությունների արդյունքում պետք է սահմանը բացվի դիվանագիտական անձնագրեր ունեցող մարդկանց համար, ինչպես նաև երրորդ երկրների ներկայացուցիչների համար։ Չբացվեց, մինչև հիմա չհասկացանք էլ, այդ ինչպես է ստացվում, որ հունիսի 1-ից պիտի բացվի, պայմանավորվել եք, պիտի բացվի, արդյունքում չի բացվում, ինչու՞։ Դրա պատասխանը չիմացանք։ Դեռևս ռազմագերիները շարունակում են մնալ Բաքվի բանտում, այն ժամանակահատվածում, երբ ադրբեջանցի զինծառայողին ուղղակի որպես բարի կամքի դրսևորում հանձնվում է Ադրբեջանին, ասում եք պետք է սահմանազատման սկզբունքներ ամրագրվեն փաստաթղթում։ Հիմա կարծես դրա մասին էլ այլևս չեք խոսում։ Իսկ սկզբանե խոսում եք, որ բանակցությունների ժամանակ միջնորդները անչափ կարևոր են եւ երաշխավորության ինստիտուտը եւս կարևոր է։ Հիմա անցել եք երկու բանակցությունների, այստեղ էլ հերթական զիջումը։ Նույնիսկ քննարկում եք դատական ացաներից հայցերը հետ կանչելու մասին, այստեղ եկել խոսում են ստատուտը, այդուք ստատուտը չընդունեցիք, չվավերացրեցիք, կողմ չկվարկեցիք, ստատուտը մի ձեռքով ընդունում եք, այնուհետև ձեռքով խոսում եք հայցերը հետ քաշելու մասին, բայց ձեր տրամաբանությունը որն է։ Առհասարակ 23 թվական իսկապես ամենաողբերգականն է եղել անձամբ ինձ համար որպես անկախ սերունդի ներկայացուցիչ, եւ ձեր սխալների եւ ձեր մեղքերի պատճառով մենք մեր իրական հայրենիքի մի հատված կորցրեցինք եւ այն դարձավ պատմական հայրենիք։ Ռուբեն Աչե, Արծվիկ Մինասյան, ներողություն։